Սիրելիներ, հիմա կցանկանամ, որպեսզի ձեզ հետ միասին պատրաստեմ հավ ու աղցան։ Սա հավի կրծքամիսն է, որը բավականին երկար եպել եմ աղով, ինքը շատ լավ եփած է։ Հիմա մեզ մնում է, որպեսզի առաջինը մանր կտորներ դարձնենք ձեռքերով, ես չեմ կտրադելու, ասենք դանակով, այլ ձեռքերով, իրեն, որովհետև այս երկարությունը ավելի գեղեցկացնի մեր աղցանը։ Հիմա այս բոլորը կանենք, ես ասեմ, այս բաղադրությունը, բաղադրատոմսը մի փոքր նոր տարբերակով է, ես այնպես եմ պատրաստում, որպեսզի լինի ավելի սննդարար, առողջարար, հավելել եմ մեջը նաև ձու, որը չափազանց վիտամիններով հարուստ է, և այն շատ լավ խաշել ենք, որպեսզի ինքը շատ մեծ կալորիաներ փոխանցի մեր օրգանիզմին։ Հիմա այսպես լավ մանրում ենք, տեսեք շատ մանր ձեռքերով այսպես կամ բզգդում ենք, ինչպես շատ հաճախ են ասում, ահա։ Ինչ է մեզ անհրաժեշտ, ընտածվում է, բացադրեմ, որպեսզի ինձանից ու ձեզանից շատ ժամանակ չխլվի պատրաստելու հարցում։ Ուրեմն, իր բաղադրատոմսը շատ պարզ է, ես ասեմ, ուրեմն կա մեջը հավի կրծքամիս կագալ, նուր, նրան հադիկներ մի փոքր, ավելացնելու եմ երկուցու, ինչպես նաև թթվասեր, ասեմ մայոնեզ չեմ ավելացնելու, քանի որ մայոնեզը հիմնականում պատրաստում են հում ձվով, ես մայոնեզ աշխատում եմ չօգտագործել հում վիճակով։ Եթե մայոնեզներն օգտագործում եմ, ապա վառարանում կամ ջեռոցում ինչ-որ բաներ պատրաստելու կամ այն բաները պատրաստելուց, որոնք որ ենթարկվում են ջերմային մշակման։ Հիմա բավականին շատ մսակդորներ ունեցանք, ասեմ, որ մեր ընտանիքի անդամները սիրում են այս աղցանից, այնպես որ ես հաշվի եմ առնում և հնարավորինս մի փոքր շատ եմ պատրաստում։ Հիմա տեսեք, սա արդեն համայրա, բզգտեցինք, բաժանեցինք մանր մասնիկների, վերջացրեցինք հիմա, ընկույզը կարող ենք կամ քերիչով անցկացնել, կամ բլենդերով անցկացնել, կամ կտրադել, ես ընտրել եմ կտրադելու տարբերակը, որովհետև սիրում եմ, որ աղցանի մեջ ընկույզը երևում է, իսկ եթե դուք չեք սիրում, որ երևում է, ընկույզներ ունի չափազանց առողջարար հատկություններ, բայց ընկույզը կան դեպքեր, որ չի կարելի ուտել որոշ հիվանդություններ ունեցող մարդկանց, որի համար ես տեսանյութ պարտադիր տեղադրել եմ թե ընկույզի օգտակար հատկությունների մասին, ինչպես նաև վնասակար հատկությունների մասին, թե ում է ընդհանրապես արգելված ընկույզ ուտել։ Ուրեմն սիրելիներ, մեկ է մոռացա ասել, ամենակարևորը այս աղցանի մեջ նաև սխտորն է շատ մեծ տեղ զբաղեցնում, այնպես որ պարտադիր սխտոր ավելացրեք, ես 3 հատ կամ 3 բջեղիկ փոքրիկը սխտոր եմ պարտադիր ավելացնելու, որովհետև առանց սխտորի այս աղցանը աղցան չի կարող համարվել, որովհետև սխտորը շատ յուրահատուկ համ է տալիս մեր աղցանին։ Ցունելի այսպես կկտրադեմ քառակուսի կուբիկներով, որպեսզի ինքը երևա պարտադիր, ինքը նեղ երկար է ստացվում այս տարբերակով, որ կտրում ենք, եթե չենք ուզում, որպեսզի նեղ երկար լինի, կարող ենք մի փոքր ավելի մանրենք, այնպես որ դուք ինչպես կցանկանաք, այդպես պատրաստեք։ Ցունել դցրեցինք, հիմա կլցնեմ նաև աղ, սև պղպեղ, լսում եմ միայն սև պղպեղ և աղ, եթե դուք նախընտրում եք ուրիշ կանաչեղեն, ապա պարտադիր լցրեք այն, ամեն դեպքում ձեր նախասիրությամբ, սև պղպեղը մի փոքր շատ եմ անում, որովհետև ես սիրում եմ, որ սև պղպեղը շատ է լինում և ասեմ, որ սև պղպեղն էլ ընդհանրապես շատ առողջարար է, հնարավորինս սև պղպեղ էլ կարող եք շատ օգտագործել։ Ուրեմն հիմա այստեղ 3 բջեղ սխտոր եմ ճզմում վրան, արդեն դուք սխտորը կարող եք
ճզմել ըստ ձեր նախասիրության կամ լցնել ըստ ձեր նախասիրության, քերիջով կանցկացնեք, բլենդերով կանցկացնեք, ինչպես որ կցանկանաք այդպես էլ անցկացրեք։ Կարևորն այն է, որբիսի դուք սխտոր անպայման տեղադրեք այս աղցանի մեջ, որովհետև չափազանց յուրահատուկ դարձնի աղցանը։ Իսկ դու, եթե չեք սիրում, կարող եք չավելացնեք, ինչպես կցանկանաք, որովհետև ցուն պարտադիր չէ, ինձ համար պարտադիր է, որովհետև այն ավելի առողջարար սննդարար կդարձնի ու մի փոքր ավելի շատ կդարձնի մեր աղցանը։ Այնպես որ աղցանը այն է, այսինքն խառը սննդամտերկներով բաղադրատոմս է։ Ինչը գտնեք ներդաշնակ, ոչ մի բան կանոն չէ, կանոնն այն է, որ դուք այնպես անեք, ինչպես կսիրեն ձեր ընտանիքի անդամները։ Ցանկացած կանոնի հիմնադիրը սննդակարգում հիմնականում մարդն է, իհարկե Աստծո տված իմաստության շնորհիվ, այնպես որ շատ մի կնգեք կանոնների հետևից։ Հիմա սրա վրա կավելացնեմ նաև թթվասեր, ուրեմն 200 գրամ է, մոտ 150 գրամ։ Թթվասերն էլ եմ ես շատ սիրում անել, եթե դուք շատ չեք սիրում անել, կարող եք ավելի քիչ անել։ Միշտ ինչ որ պատրաստում եք, հաշվի առեք ձեր ընտանիքի անդամների նախասիրությունները։ Ահա, հիմա սա լավ խառնում ենք։ Մնաց վրան հավելեմ կագալը, որովհետև կագալը, ասեմ, յուրահատուկ նորից համեղ կդարձնի, այնպես որ կագալը երբեք չանտեսեք այս աղցանը պատրաստելիս։ Ահա, սա էլ է պատրաստ, հիմա մնաց կագալը, կագալն էլ եմ ես շատանում նորից, ահա, այսպես փոքր կտորների եմ վերածում, ոչ շատ մանր, ոչ շատ խոշոր, այնպես որ տեսանելի կտրածը չափերը, այնպես որ ես այս տարբերակով եմ նախընտրում, իսկ դուք կարող եք անել ձեր նախասիրած տարբերակը, որոնք ես արդեն նախապես թվարկեցի։ Ես տարբերակով է, եթե կտրադեք շատ ավելի հեշտ կլինի, եթե ուրիշ ավելի հեշտ տարբերակ ունեք, այդ տարբերակով կտրեք, տանագի մի քտից ենք բռնում ու այս ծայրը արդեն աշխատեցնում ենք, ինք արդեն շատ լավ կմանրել, իր շատ հեշտ ավելի, այս չապ արդեն մեզ համար բավական է, մնաց լցնենք, հիմա արդեն կագալն էլ եմ վերջացրել, բավականին կագալ արդեն տեսակ շատ լցրեցի, դուք լցրեք այնքան, ինչքան կցանկանաք, ես շատ բաներ հենց աշկաչափով եմ անում, այնպես որ եթե ուզում եք, դուք էլ կարող եք հենց այդպես անել, ահա, կագալներ մեր լցրեցին, կագալը որ լցրեցի մի անգամից բույրի հոդը փոխվեց, մնաց արդեն ցույց տամ, թե ինչպես կարելի է այն մատուցել, հիմա նայեք ինչպես կարելի է օրինակ մատուցել, այսպես գեղեցիկ կարող ենք, ահա, մի փոքր կլորացնել, ասեմ իրաձևը այնպես է, որ ինքը այսպես թե այնպես կողքերից կլինի ավելի աբստրակտ, ես սիրում եմ աբստրակտ տարբերակները միշտ, այսպես գեղեցիկ կարող ենք կլոր,
շարիկներ անել հենց ապսրի մեջ։ Ասենք մեկ շարիկը մեկ հոգու բաժին։ Դե ես այս տարբերակով եմ անում, դուք էլ կարող եք անել ձեր տարբերակով։ Ահա։ Նորից այսպես գեղեցիկ հավաքում ենք։ Այստեղ կտեղադրեմ մոտ 5 շարիկ։ Ահա։ Եթե ուզում եք, կարող եք ավելի մեծ ապսե կամ պնակ վերցնել ու ավելի շատ անեք, տեղադրեք։ Սա այդ մեջտեղին անենք, այսպես գեղեցիկ առանձնացնենք։ Անել ընտասկում, եթե ապսեն մի փոքր կկեղտոտվի, ոչինչ, որովհետև հիմա որ նրան հադիկներն է լցրեցի, ինքը ընդհանրապես չի երևա ու շատ գեղեցիկ կլինի։ Հիմա այդքան արեցինք, այստեղ էլ ունենք, կարող ենք էլի պատրաստենք, այնպես որ ինչ կան կցանգանակ, այդպես այդքան կպատրաստեք։ Նրան հատիկները օգտագործում եմ շատ քիչ, համարյա կես նուր էլ չեմ վերցրել օգտագործելու համար։ Հիմա ես ապսեն ամբողջությամբ լցնելու եմ նրան հատիկներով, որպեսզի նուրը ընդհանրապես իր գույնով, նախ իր վիտամիններով հարուստ է չափազանց շատ, հետո իր գույնը չափազանց ցանկացած ընտամտեր կարող է հարստացնել։ Այնպես որ եթե ցանկանաք, կարող եք շատ հաջող ցանկացած աղցանում, եթե արդեն կզգաք, որ համադրվում է, կարող եք պարզապես նրան հադիկներ օգտագործել, որպեսզի ձեր ծննդամթերքը ունենա ավելի հարուստ, ավելի գեղեցիկ տեսք։ Ահա։ Ես մի փոքր երկար բացադրեցի, ամեն դեպքում մտածում եմ, որ կարողացա թեկուս փոքր չափով ձեզ օգտակար լինել այս աղցանը պատրաստելու հարցում։ Իսկ թե համը ինչպիսին է, ավելի լավ է անեք ինքներդ փորձեք և զգաք, թե ինչքան համեղ կստացվի այն։ Ահա, սիրելիներ, այսքանը ինչ կցանկանայի ձեզ ներկայացնել մեր հավի կրծքամսով աղցանի հետ։ Ինքը հետաքրքիր տեսք ունեցավ, համը ունի յուրահատուկ համ, որը դուք ինքներդ պատրաստեք, համոզվեք սրանում, որովհետև կարող ինձ համար յուրահատուկ է, ձեզ համար դառնա առանձնահատուկ կամ ընդհակառակը։ Այնպես որ ամեն ինչ փորձեք ու համի մեջ համոզվեք անձամբ։ Այս կանը, սիրելիներ, չմոռանաք բաժանորդագրվել մեր ալիքում, ովքեր բաժանորդագրված չեն։ Նաև սեղմեք զանգակի կոճակը, որպեսզի նմանատիպ հետաքրքիր տեսանյութեր պատճթողնեք։ Ինչպես նաև չմոռանաք կիսվել մյուսների հետ էլ, թող մյուսներն էլ ծանոթանան, թե ինչպես կարելի է պատրաստել հավի կրծքամսով այս նոր տարբերակով աղցանը։